Հայաստանում հարցվածների կեսը 50% լվացքի մեքենա, սառնարան, հեռուստացույց և կենցաղային այլ սարքավորումներ գնելիս ուշադրություն չի դարձնում սարքի էներգետիկ պիտակին, 44%-ը դարձնում է, իսկ 6%-ը չգիտի ինչ է էներգետիկ պիտակը։ Արդյունքները հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոն Հայաստան հիմնադրամի 2020 թվականի օգոստոսին արած հարցումից են։ Այն իրականացվել է Սիվիլիթասի պատվերով։ Էներգետիկ պիտակը նշան է, որը ցույց է տալիս սարքի կողմից էներգիայի սպառումը։ Վերականգնվող էներգիայի օգտագործման մակարդակը Հայաստանում բարձր չէ։ Հարցման մասնակիցների մեծ մասը 91%-ը նշել է, որ տնային տնտեսությունում չի կիրառում վերականգնվող սկզբունքով աշխատող որևէ սարքավորում։ 5%-ը նշել է, որ կիրառում է արևային ջրատաքացուցիչ, 2%-ը կեսակազի ստացման սարք և 1%-ը արևային ֆոտոէլեկտրական վահանակ և ջրային պոմպ։ Վերականգնվող էներգիա կիրառողների մեծ մասը ապրում է գյուղական համայնքներում։ Հարցման մասնակիցների 36%-ը կարծում է, որ Հայաստանն ունի էներգետիկ անվտանգության խնդիր, իսկ 23%-ը չգիտի, թե ինչ է էներգետիկ անվտանգությունը։